2023 թվականի հունվարի 1-ից հավաստագիր չունեցող բուժաշխատողների հետ աշխատանքային պայմանագրերը կդադարեցվեն։ Այս որոշման հիմքում բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացումն է։ Բժշկագիտությունը տեղում չի դոփում ու ոլորտի նորարարական մեթոդների հետևից հասնել է պետք։ Իմաստը, որ մեր բժշկական օգտվեր սպասարկում իրականացնող անձնավորությունները միշտ զբաղվեն իրենց կրթությամբ, իրենց գիտական աշխատանքով, միշտ լինեն տոնուսի մեջ։ Հայաստանում բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտային համակարգը ներդրվել է 2016 թվականի մայիսին։ Հենց այդ ժամանակ սահմանվեց բուժաշխատողների հավաստագրման պարտադիր պահանջը։ Սա գնահատման ընթացակարգ է ոլորտի ներկայացուցիչների համար։ Հավաստագիրը բուժաշխատողի ինքնուրույն մասնագիտական գործունեությունը շարունակելու թույլ տվությունն է, որը տրամադրվում է 5 տարի ժամկետով։ Հավաստագրումը պարտադիր է բոլոր բուժաշխատողների համար՝ ավակ, միջին, դեղագետներ ու դեղագործներ։ Նախ առաջին անգամ մասնագիտական գործունեություն ծավալելու հավաստագիր են ստանում, հետո արդեն շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիր։ Սա ձեր թույլ է տալի 5 տարի բժշկական գործունեություն ծավալել, բայց դուք հավաքում եք հաջորդ 5 տարվա համար արդեն 220 կրեդիտ։ Առաջին անգամ մասնագիտական գործունեության հավաստագիրը դրամադրվում է ավարտական փաստաթղթի հիման վրա, դիպլոմի տրման ամսաթվից հաշված 5 տարի ժամկետով։ Իսկ շարունակական մասնագիտական զարգացման հավաստագրի դրամադրման համար անհրաժեշտ է ունենալ յուրաքանչյուր հնգամյա շրջափուլում 3 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ և շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտների նվազագույն քանակը։ Այսինքն հավաստագրի, որ ինքը 5 տարին հենց այդպես չի անցկացրել, ինքը ակտիվորեն մասնակցել է գիտական գործընթացներին, ուսումնական գործընթացներին եւ այլն եւ իրանք ունենա շարունակի իր մասնագիտական աշխատանքը։ Շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտների նվազագույն քանակն ամրագրված է օրենքով։ Ավագ բուժաշխատողների համար այլ չափանիշ է, միջին բուժաշխատողների կամ ասենք դեղագետների ու դեղագործների համար այլ։ Կարևոր է հիշել, որ շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիրը դրամադրվում է յուրաքանչյուր շրջափուլում նվազագույնը 3 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ ունենալու և սահմանված կարգով ՇՄԶ կրեդիտներ կուտակելու դեպքում։ Այն դեպքում, երբ բուժաշխատողները կուտակել են ՇՄԶ կրեդիտների նվազագույն քանակի 70%-ը, սակայն աշխատանքային փորձը 3 տարուց պակաս է, հնարավորություն ունեն բուժաշխատողները անցնել թեստավորում, հանձնել քննություն և թեստավորման դրական արդյունքի դեպքում բուժաշխատողին շնորհվում է ՇՄԶ հավաստագիր։ 2022-ի հունիսից է մեկնարկել հավաստագրման գործ ընթացը։ Առաջին շրջափուլի ավարտը 2023 թվականի հունվարի 1-ը։ Առողջապահության ազգային ինստիտուտի հավաստագրման կենտրոնում մինչ օրս մուտքագրվել է շուրջ 7600 հայտ եւ արդեն կա 5800 հավաստագրված մասնագետ։ Շնորհավորում եմ Մեմաջան, ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Մասնագետների մեծ մասը պատրաստ են հավաստագրման չբավարարող կրեդիտների դեպքում լրացնում են վերապատրաստումներով, իսկ առհասարակ կենտրոնում գործում է անվճար խորհրդատվության սենյակ։ Բուժաշխատողներին օգնում են փաստաթղթերի հավաքագրման գործընթացից մինչև կրեդիտների հաշվարկում։ Շատ հաճախ հարցեր են առաջանում, իսկ փաստաթղթերը ինչ ներկայացնեն, աշխատանքային գործունեության ստաժը քանի տարի պետք է լինեն։ Հավաստագրման կենտրոնում հիմա օրական մոտ 200 հավաստագրման հայտ են ստանում։ Դիմողների թիմն աճում է վերջնաժամկետի մոտենալուն զուգահեռ։ Շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիրը հետագա մասնագիտական գործունեությունը ծավալելու միակ երաշխիքն է։